Բարեւ սիրելի բարեկամներ, արցան Սարավոտի եթերում դեմ հաղորդաշարն է, որը պետք է ընթանա ուրեմն բանավեճային ֆորմատով, եւ այսօր իմ հյուրերը պետք է լինեին ազգային ժողովի պատգամավոր Վարդան Ավազյանը եւ պատգամավոր Միքայել Մելքումյանը, որը սակայն տեխնիկական պատճառներով կամ թյուրիմացության պատճառներով ցավոք սրտի չի եկել, եւ ես զրուցում եմ ազգային ժողովի պատգամավոր ՀՀԿ ներկայացնող Վարդան Ավազյանի հետ։ Շնորհակալություն։ Ձեր հարցերը այնուամենայնիվ դուք կարող եք ուղարկել եւ Արավոտի արցանց Արավոտի էջում որպես մեկնաբանություն եւ իմ Facebook-յան էջում որպես մեկնաբանություն։ Կառավարության ծրագիրն ենք բնականաբար հա քննարկում եւ ձեր ընդդիմախոսների փաստարկներից մեկը այն է, որ ընդամենը 3 թիվ, հա, 65,000 աշխատավարձ մինիմալ, այսինքն ուղենիշ, հա, 5% աճ եւ 10% աղքատության կրճատում։ Ինչու են այդքան քիչ թվերը։ Գիտեք ինչ կա, ընդհանրապես կառավարության ծրագիրը, որպես այդպիսին, թե մենք վերցնում ենք դա, քաղաքական փաստաթուղթի առաջինը։ Երկրորդը տվել արկապարագայում այն մարտահրավերների դիմագրավելու հիմնական մոտեցումների ձևակերպումն է։ Իսկ մարտավարության այդ գործողությունների ծրագիրը, ինչի մասին որ մենք խոսում ենք, դրանք ավելի շատ արտացոլված են լինում այլ փաստաթղթերում, որտեղ շատ ավելի կոնկրետ կլինի։ Օրինակ, պետական բյուջե, ԵՌՄ զարգացման ծրագիր, կոնկրետ օրենքներ, կոնկրետ ծրագրային դրույթներ, որոնք որ բերում են եւ մենք հաստատում ենք, ասենք ենթադրենք, որ դա մշտական process է, որտեղ տեսնական, դեսեք հիմա կառավարությունը 5 տարվա ծրագիրը ներկայացնում, 5 տարվա ընթացքում ուղենշնային ներսի, որ գիտեք ինչ կա, համախառն ներքին արդյունքից բացի այս խնդիրների վեճ, պետք է մենք կոնկրետ այս մի թիվը գրենք 50 աշխատատեղ այստեղ, 60 աշխատատեղ այստեղ, դա չի լինում, որովհետեւ մենք ունենք ամենայնպես տարեկան բյուջե, տարեկան բյուջեի մանրամասը նկարագրված ըստ ոլորտար ոլորտ, բացի դրանից կա ԵՌՄ-ի զարգացման ծրագիր, բացի դրանից ամեն մի օրս դրական փաթեթը ինքին մեջ ներառում է որոշակի կոնկրետ խնդիրների լուծման, հանրության եւ ամենայնպես կառավարողների միջև այդ համաձայնության ընդհանուր խնդիրը։ Ուստի այստեղից եթե մենք վերցնում ենք թե կառավարության ծրագիրը, դա համենդպես որ այն, այսպես կարող է ասել, նախորդ ներկայացված մեսիջներն է, որ ուղարկում է, այսինքն կառավարությունը, եւ դրա համար ես հստակ իմ ելույթում եմ ասացի, ես արդեն 2008 թվականից հետո մինչև հիմա, այսինքն ազգային ժողովում ղեկավարում եմ տնտեսական հարցերի հանձնաժողովը, եւ երկու անգամ ելույթ եմ ունեցել ծրագրային դրույթների, դա մեկ եղել է 2008 թվականին, մեկ 2014 թվականին, հստակ ասում եմ։ Ինձ համար օրինակ ասենք կարևորագույն ուղղիշներից մեկը, որ ԵՀԱՊ-ը փոխվել է մոտեցումը։ Բոլոր կառավարությունների ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունեցել է առանձնահատուկ շեշտադրումներ ծրագրային դրույթների մեջ, որ ինքը կարևորում են քաղաքացու հետ կապված բարեկեցության խնդիրը, բայց այս ծրագիրը էականորեն է փոխվում, որ ասում է ինձ համար առաջնահերթ խնդիրը բարեկեցության ապահովումն է եւ մնացած ցանկացած այդ գործառույթ հանդիսանալու է միայն եւ զուտ գործիկ այդ բարեկեցությունը ապահովելու։ Օրինակ 10% չէ, աղքատությունը կրճատվում է։ Այո։ Ենթադրենք մենք ունենք 200,000 ընտանիք, որոնք վատ են ապրում։ Կլինի 180 ընտանիք, որոնք վատ են ապրում, եթե 10%-ով կրճատի։ Դա իրավիճակը կփոխի ամբողջությամբ։ Համենայնդեպս դա արդեն 200,000-ը չէ, այսինքն նշանակում է այն տենդենսները։ Ինչ է ասում կառավարությունը։ Կառավարությունը հստակ ասում է, ասում է, իմ միտված քաղաքականությունը, տնտեսական քաղաքականությունը, դու պետք է մենք անք դա վերջից նայենք։ Այսինքն ինչպես, ես ի՞նչ քայլեր եմ անելու, եթե ես ունեցա համախառն ներքին արդյունքի աճ 20% կամ կներեք 7% կամ 6% կամ ինչ-որ x%, բնականաբար ես կրճատել եմ, բայց ինչպես եմ ես դա ասնելու։ Այմա ես դեսեք գնանք, հերթով գնանք մենք իրար հետ։ Կառավարությունը ինչ է ասում, ասում է աղքատության, տեսեք, բացարձակ թվերով ենք խոսում, դրա հետ կապված, փոքր եւ միջին բիզնես, որպես կանոն մեր մոտ արմատավորված է փոքր եւ միջին բիզնեսը, այն բիզնես իրականացնող ընտանիքները, որոնք որ գտնվում են երկու հարկման ռեժիմներին, արտոնագրային վճարներն են եւ շրջանառության հարկը։ Միջին առումով, եթե այսպես վերցնենք Հայաստանի Հանրապետության տնտեսական դաշտում տնտեսվարողների ընդհանուր թվականակը, եթե վերցնում ենք 72,000-ից 73,000, գրանցված են 140,000, իսկ այդ 72-73,000-ը տալիս են մշտական հաշվետվություն, 59,000 տնտեսվարող գտնվում են այս երկու հարկատեսակի տակ, որոնք Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարի, նորընտիր ղեկավարի, նոր նշանակված ղեկավարի խոսքերով ինքը չի դիտարկում որպես հարկատու։ Ասում է, եկեք, ես մի քիչ ավելի բաց այդ խոսեմ։ Ասում է, եկեք, ես մարդկանց հարկերից ազատենք ընդհանրապես։ Պետք չի, որ ինքը հարկ տա։
Ինքը որ տոկոսն է տալիս հարկերի։ Ահա, այստեղից, այսինքն 20 միլիարդից ավել ինքը գումար է տալիս։ Այսինքն այստեղ խնդիր, ա, ի՞նչ է ասում կառավարության ղեկավարը ասում։ Ինձ համար պետական բյուջեն դեր խնդիր չի։ Այսինքն այդ 20 միլիարդը, որը որ կազմում 50 միլիոն դոլարից, դա ասում է դա այն գումար եւ այն արժեքը չի ինձ համար շատ ավելի կարեւոր է այդտեղ աշխատող, եթե մենք վերցնենք ամեն մի տնտեսվարողի մոտ 2-ից 3 հոգի աշխատող, իսկ 60,000 տնտեսվարողի 3 հոգով անում է 200,000 աշխատող մարդ։ Եթե դա միջին թվականակի վրա բաժանեմ, դա կլինի մոտավորապես 4,000 ընտանիք, ճիշտ է։ Ինչ ճիշտ հասկացա, պարոն Այվազյան, ընդհանրապես նրանք հարկ չպիտի մոծեն։ Կառավարություն մոտեցումը այդ առումով անգամ ես երբ որ խոսել ենք, ասում են արի մինչև 30 միլիոն շրջանառությունն ազատ է։ Հիմա ես դες թվերով ներկայացնեմ։ 47,000 տնտեսվարող մինչև 10 միլիոն շրջանառություն ունեն։ Մինչև 30 միլիոն շրջանառություն ունեցողների թվականակը, այսինքն 47,000, կազմում է 4,800։ Այսինքն դուս է գալիս 53,800 տնտեսվարող, ասում են կար եթե կարող ենք մենք մեխանիզմը այնպես դնենք, որ ինքը ընդհանրապես մենք պատրաստ ենք գնալ, որ ինքը ընդհանրապես չվճարի։ Այսինքն դուք այդպեսի օրենք պիտի մշակեք։ Այո, այդ օրենքը կա, կառավարության արդեն գործողությունների ծրագրի մեջ, արդեն դեֆակտո ազգային ժողովում կա, բայց այստեղ այլ խնդիր կա։ Բայց ասում ենք մենք, գիտեք ինչ կա սիրելիներից, եթե դուք գնում ենք դեպի այս օրենքին, որ մենք ասում ենք ընդհանրապես ազատում ենք կամ տվեք մեզի կներեք 1000 դրամ, այն նրա համար, որպեսզի դու հաշվետվականություն ունենաս եւ մենք իմանանք որտեղ է գտնվում մեր տնտեսվարողը, բայց ես քեզ պարտադիր մեկ պայման եմ դնելու, որ կոդ փաստաթղթի շրջանառությունը կարգին լինի։ Այսինքն դու առանց փաստաթղթի եւ ստվերային տնտեսություն չունենաս, որովհետեւ չէ որ դու երբ որ դու առանց փաստաթղթի ես առևտուրդ իրականացնում, երբ որ ես քեզ ազատել եմ սրանից, խոշորն է այստեղ փախնում։ Դու խոշորից վերցրած փաստաթուղթ ասում ես չունեմ, իսկ խոշորը այդ շրջանառությունը չի։ Այս դրա մասին մտածես, իսկ խոշորը կարա ձևանա, որ նա փուճուրա։ Չէ, խոշորը չի կարող ինքը ձևանալ, որովհետև համենայնիպես մենք ունենք այս կան վերահսկողական գործառույթներ, մենք դե գիտենք, որ գներեք այս կազմակերպությունը 100-ից 200 միլիոն շրջանառություն է ունեցել, եկեք մենք հստակ ֆիքսենք ամեն մեկի վրա, ոնց որ Վրաստանում են, տեսախցիկ դնենք։ Եկեք մենք ամբողջ վերահսկողության անենք, արի վերահսկողության պարագայում, ասենք եթե դու շրջանառությունը թաքցնում ես, այսինքն այս 30 միլիոնից ավել ունես ու ցույց չես տալիս, արի դու գանք դնենք։ Վերջիվերջո խիստ կամավոր սկզբունքն էլ պետք է գործի, չէ՞։ Ասում ենք հիմա, ասում ենք արի ունեցի պարտադիր փաստաթուղթ, փոքր ասում եմ, գիտեք ինչ կա, իսկ պարտադիր փաստաթուղթը ինչ է ինձ անպայման ստիպում։ Դա ինքն չի լինում։ Հասկանանք իրար հետ։ Եթե ես քեզ ասում եմ, ես քեզ 30 միլիոնն ազատում եմ, պետք չի գումար, այսինքն միշտ դու պետք է անանգ ստանաս, որ քո մոտ փաստաթղթի շրջանառությունը ճիշտ լինի։ Համամիտ է։ Իսկ ինչի՞ դրանք չեն ուզում փաստաթղթ։ Դե ուրեմն նշանակում է երկու խնդիր կա։ Ա. իր շրջանառության ծավալները շատ ավելի մեծ է։ Ես այսպես եմ ուզում ընկալեմ։ Երբ որ ժամանակին ասում են Սինգապուրյան, օրինակ, Սինգապուրում եթե հանգած փորձես փողոցում թքել, քեզ 200 դոլար են դու գարում։ Դա կունես թե չունես։ 30 տարի առաջ էր, դե հիմա է 500 դոլար։ Չի հարցնում ինքը ունես թե չունես դու։ Ինչ ասում են գնա պարտադիր իրականացնես։ Այսինքն պարտադրանքի խնդիր է պետք։ Հիմա ես իրեն ասում եմ, ազատումը պետք է ունենաս փաստաթուղթ։ Երկրորդ խնդիրը, երբ որ դու փաստաթուղթ ես տալիս խոշորին հիմա, հիմա դու պետք է ավելացնես արժեքի, այսպես ասած, հաշվանցման, չէ՞ որ այդտեղ խնդիր կա, հաշվի գրում պետք անի խոշորը։ Այսինքն այս խնդիրը մենք հիմա քննարկում ենք։ 3 օրից դրական նախաձեռնություններ կա այլ տարբեր քաղաքական խմբակցությունների կողմից։ Հիմա հարց ինչի համար եմ ասում քաղաքական փաստաթուղթը, չէ՞։ Նույն այդ հարցադրումը եկել է տարբեր խմբակցությունների կողմից տարբեր ժամանակով։ Հիմա նրանք համամիտ են կառավարության ներկայացրած, ներկայացրած են համամիտ չէ։ Նույն բանն ասում, չէ՞, կառավարություն ավելի կոնցեպտուալ է գնում։ Հիմա համաձայն են, դա համաձայն են։ Դե հիմա գիտես, կքվարկեցին, որ իրենք ձեռն պահեն, կեսն էլ ասացին մենք դեմ ենք։ Բայց օրես դրական նախաձեռնությունը ուղարկել։ Ահա, այսինքն դա նշանակում է քաղաքական փաստաթուղթ։ Այսինքն իրենք քաղաքական դիրքորոշում են հայտնում։ Այսինքն այնպես չի, որ օբյեկտիվ են անում։ Երկրորդ մոտեցումը։ Ներեցի, դուք ասացիք, որ այդ կրպակներ, ասենք գեղում ներեցություն, ինչ որ մի սահմանային շրջանում, ինչ որ մի հատ գեղում դրված է մի հատ կրպակ։ Եվ նրա շրջանառությունը մեծ է, ինքը տաքսնում է շրջանառությունը։ Չէ։ Բայց դուք ինչ եք մտածում, որ գեղում դրած կրպակների թվականը 47,000 է։ Չորս կրպակը, ես ասում եմ, կրպակը կրպակ է ինձ համար, գեղում է դրած, թե կներեք, շենգավիտում է դրած, թե Երևան։ Ես ասում եմ, եթե դու ունես այս շրջանառությունը սիրելիս, պետությունն ասում է, դու ինձ համար հարկատու չես, դու սոցիալական խնդիր ես լուծում։ Դու ընդամենը գումար ես հայթայթում, որ դու քո գոյությունը պահպանես, բացի դրանից, դու քո 20 միլիարդը չեմ վերցնում, այսինքն ինձ համար գերխնդիր չի իմ բյուջես։
ինձ համար գերխնդիր քո սոցիալական վիճակդ է եւ այդ քո սոցիալական վիճակի բարելավումն է որովհետեւ այդ նաեւ այդ 40,000-ը որ բաժնեցի ստացա 200,000-ը ստացա 4 հոգի մեր յուրաքանչյուր շրջին ընկնողը 50,000 ընտանիք եթե 50,000 իր սոցիալական քննդիրը լուծի փոքրի շատ է ինքն էլ ավտոմատ աղքատություն տակից դուրս գա ճիշտ է ճիշտ չի հիմա ես ասում եմ ինձ համար գերխնդիր դու որ քո սոցիալական վիճակը լուծես բայց ինձ մի խափի եթե ես քեզի դու ունես 10 միլիոն շրջանառություն պարոն Աբրամյան ես քեզ ասեմ 30 միլիոն նազատում եմ 0 պետքա 10 ինչ ես դու թողնից խափում գներեք իմաստ ուրեմն ավելա դե ուրեմն եթե խափում դու բացատրեք դե դու կասեք ինձ գիտեմ ահա ես էլ ասում եմ ուրեմն դու շրջանառությունը թաքցնում ես Եթե դու շրջանում չես ակնում, ցույց տուր, մեկը դա կողմը 0 է, կամ 1000 դրամ է։ Իսկ խոշորները ասենք թե եկան վարչապետի մոտ, ասեցին, մենք խոստանում ենք մուծել հարկերը, ինչա։ Խոստանալով։ Հոնորականում երթում են տվել, ինչա։ Խոստանալով։ Այսինքն համենայնպես դրա համար պետք է իրականացվի տարբեր գործառույթներ։ Այնպես չի, որ պետությունը տեղյակ չի, թե ենթադրենք համենայնպես որոշակի առումով։ Հստակ ներկայացում է, որ համենայնպես, եթե մենք այսօրվա դրությամբ կա քաղաքական կամք կա քաղաքական համենայնպես համոզվածություն որ պետք է մենք իրականացնենք այդ գործառույթները չեն խոստանա կպատժվեն Այվազյան Վարդանը կանի Այվազյան Վարդանին կպատժեն այսինքն ասում ենք մենք քաշում ենք մրցակցային հավասար պայման պետք է լինի սիրելիս դու քո բոլոր հարկերը պետք է վճարես ներքևի մասին չի համար մենք ասում ենք ազատում որովհետև չէ որ շատ դեպքերում խոշորի եթե մենք ասում ենք ստվերի կրճատում ստվերը հավասարաչափ է չէ խոշորի մոտ շատ է բայց խոշորը քիչ է որովհետև եթե մենք վերցնում ենք 70,000 տնտեսվարող, ասում ենք 60,000-ը փոքր է։ 5,000 տնտեսվարող վճարում է պետական բյուջեի 95%-ից ավելի։ Այսինքն այդ 5,000-ն այնտեղ ստեղ 70,000։ Իմ ասում եմ 70,000-ին ազատում են 60,000-ին, որ ինքը փաստաթուղթ էլ պահանջի, փաստաթուղթ շնորհությունը վերևից ներքև իրավ։ Բռնելու է, եթե բռնեցի, ես քեզ կպատճեմ։ Զգուշացնում եմ, խաղի կանոնները հստակեցնում եմ։ Հստակեցնում եմ, նորից եմ զգուշացնում։ Չեմ ես ուզում անդրադառնամ նախկինին։ Ես ասում եմ այն մարտավերը, այն քաղաքական կամքը, որ դրել է նոր երկրի ղեկավարը, վարչապետը, գործադիր մարմնի ղեկավարը։ Դա այդ քաղաքական կամքի հստակ դրսևորումն է։ Մյուսը, ասում է, բայց դա չի մի կողմից։ Ես պետք է լինեմ ամեն մի գործարարի կողքի։ Այնպես որ չէ, անարքի պատժելու հետ կապված խնդիրը, խոսապելու հետ կապված որոշակի առումներով, ստուգումներով, այսինքն քրեականացված հոդվածների հանումը, ներդրումների պաշտպանվածության խնդիրը ամեն մի ներդրողի կողքի, որովհետև այն գումարների ծավալը վերջիվերջո պետք է մենք հասկանանք մեր ստեղծված արժեքները եկեք վերցնենք մենք եկել առևտրային բալանսը մի հատ մենք նայենք հայաստանի հանրապետությունները կրում 4.5 միլիարդ դոլարի ապրանք հայաստանի հանրապետությունից դուրս է գալիս 1.5 միլիարդ դոլարի ապրանք տարբերությունը եթե վերցնում ենք 3 միլիարդ մոտավորապես 2.5-3.5-ից մինչև 3 միլիարդ դոլար մենք ստանում ենք մոտավորապես Ռուսաստանի եւ մեր տրանսֆերները։ Հիմա, եթե ասում ենք մենք ռիսկեր կա, եթե Ռուսաստանում նախատեսել են 2-2.5% աճ, այսօրվա դրությամբ այսպես ասած ամեն առավոտ ամբողջ հայտարարում են, որ թե մենք 0.5% աճ կարող ենք ակնկալել, դեռ մինուս էին հիմա գնում։ Այսինքն նշանակում է այն հնան, որը որ ձևավորում են, որ 50 միլիարդից որ գալիս 2.5 միլիարդ։ Հիմա այնտեղ հնան պակասելու եւ կարող է որոշակի ճնշումներ լինի։ Եւ ամենակարևորը, որ ուղղորդենք, որ այդ արժեքները ոչ թե 2.5 միլիարդը մենք դրսից ստանանք, այստեղ ձևավորվի։ Այստեղի արդադրությամբ, իսկ այստեղի արդադրությամբ ձևավորելու համար այստեղ պետք են ներդրումներ, եւ այդ ներդրումները ստեղծեն ապրանք, որը որ մենք դրսում լինի մրցունակ։ Դրա համար ի՞նչ է պետք։ Երկու ուղղություն։ Ինչ է ասում վարչապետը։ Ասում է պետք է գյուղին առանձնատու ուշադրություն դարձնել, որովհետեւ մրցունակ ապրանքներից մեկը աշխատատեղ դա գյուղն է։ Այսինքն, եթե այս տարի ես քո ներկայացրած, այսինքն ճնշումներն եմ իջեցնում քո վարկային տոկոսների վրա, մյուս տարի սկսում եմ ֆինանսավորել քո ապրանքները, ինչը սուբսիդիա եմ տալիս, ինչը ամբողջ Եվրոմիությունն է, նոր հեծանվի մասին չի գնում։ Պարզապես քաղաքական կամքի դրսևորում, պարզապես քայլերի հաջորդականություն, արդեն 3 օրենք են վերել, 3 օրենքի մեջ արդեն մեջ լուրջ խնդիր ունենք։ Այս մեկ, պարտադիր աուդիտի վերացումը, շքեղության հարկի վերացումը, որը մենք որ ասում ենք, խոսում են մարդիկ մեկու մեջ, ես շատ ցավում եմ, որ նկարագրելու ժամանակ այնպես են նկարագրում, որ կարծես թե էլի ինչ-որ մի բան արեց ինչը։ Ես եկեք ցանկացած այդ ցավոք սրտի իմ գործընկերս, որը ոչ չէ եկել, երկու հարկատեսակն էլ ինքը կողմեր, որպեսզի հանենք մենք։ Երկուսին են։ Որովհետև հստակ ինքը ռեալ պատկերացնում է ինչի մասին է գրում։ Այսինքն տնտեսության իմացություն կա։ Օրինակ, պարոն Բաքրատյանի, ես ուզում շնորհակալություն հայտնել։ Շատ օբյեկտիվ, շատ կոնստրուկտիվ առաջարկություններ արավ, երբ որ ասեմ, որ կոնկրետ տես ինքնել է ձեռնը Բաքրատյանի։ Քաղաքական գործընթացը այլ է, բայց երբ որ ինքը նկարագրում է այդ process-ը եւ ասում է, գիտես չկա սիրելներս, ավելացած արժեքի հարկի մասին է։ Այո, սահմանի վրա չվերցնել։ Լավ է, վատ է։
Արտակարգ է դա, եթե կարողանա պետությունն անի, որպեսզի մենք ամբողջապես դե հիմա նայ պետական բյուջեի հոսնելություն գոյություն ունի, այսօր մեզ գումար է պետք, որ մենք տանք ուսուցիչին, մենք տանք պաշտպանության, այսօր մենք տանք մնացած տեղերը, դու պետք է այդ գումարները տաս, որ այդ գումարները հետո հետ վերադառնան, չէ, իրանք հավելյալ արժեք ստեղծեն, իրանք ծառայություն ստեղծեն, այդ ծառայություններից հարկերը հավաքես, որ նորից տաս, որպեսզի մենք կարողանանք ամբողջապես ավելացված արժեքի հարկը հանենք, մեզի ոչ ավել, ոչ պակաս պետք է, եթե ես չեմ սխալվում, տարբեր գնահատականներով մինչև 300 միլիարդ դրամից մինչև 400 միլիարդ, այսինքն 1 միլիարդ դոլարի չափ գումար, որովհետև դա ինչա, տնտեսվարողը վարկավորում է նախորոք արդեն, նախորոք գումար է տալիս պետությանը, եթե ես իրան ավելացված արժեքի հարկը սահմանից տեղափոխում է, պատկերացրեք, այսինքն տնտեսվարողը ավելի շատ շրջանառու միջոց է ունենում, ինքը ավելի շատ է տալիս. Ինքը մեր իրացումից հետո եմ ես վերցնում, իր իրացման ամբողջ արժեքն է երևում, ա, տնտեսվարողը չի գնում բանկերի ստոկոսով փող վերցնում, որ բերի պետությանը տա, այսինքն նախորդ պետությանը չի վարկավորում, երկրորդը, բ, տնտեսվարողը շատ ավելի հնարավորություն ունենում իր իրացված ապրանքից ոչ թե տեղում միանգամից իրացնում, այլ վերջնական իրացումից ավելի շատ տա, ստվերայնությունը այստեղ վերացնում եմ, հիմա առաջիկայինն արված է, մաքսային որ ես գրքի փոփոխություն ժամանակ ես ասում եմ, հատուկ տնտեսվարողների, որոնք ունեն կենսագրություն, որոնք ունեն, տես մենք խոսում ենք 100 միլիոնից, հետո ասացին մյուս տարի կիշնենք մինչև 50 միլիոն, 50 միլիոնից ավելի ներմուծում, նրանց նկատմամբ, որը որ 2-3 տարի կամ ունեցել է նորմալ վարկագից, այսինքն ինքը չի գտնվում ռիսկայինի տակ, ինքը չի ունեցել խախտումներ, կան չէ, վերջ-վերջո, նրանց նկատմամբ առաջի փուլում, ես մեկ ամիս հետաձգում եմ, օրինակ մեր հարևան երկիր Վրաստանն ինչ արի, ասում է ով որ ունի 600 000 լարից ավելի ներմուծում եւ ինքը երկարատև ժամանակ հստակ ներմուծել, չի ունեցել դուժ դուգանքներ եւ այլն պարտաժանա չի եղել, իր ավելացված արժեքի հարկը ես 3 ամիս հետ եմ վերցնում, հիմա մենք ասում մի ամիս արդեն հետ ենք վերցնում, արդեն մենք տվեցինք այս մեխանիզմը, հիմա գնանք, եթե մենք ունեցանք այդ հնարավորությունները, եկտանք 3 ամիս, հետո գտանք 6 ամիս, այսինքն քայլերի հաջորդականությունը երևում է. Եթե մարդը մի լավ գործ է անում, եկեք ասենք լավ գործ է անում, եթե հա վատասողները շատ կան, բան չունեմ ասել, բայց լավին եկեք խրախուսենք, չէ՞ որ լավ բան է անում, ինչը խթանել առաջարկը դե պահանջարկը, դուք գարեջուր եք արտադրում, պետությունը ձեզ պիտի փոխտա, որ դուք շատ արտադրեք, թե ինձ պետք է փոխտա, որ ես շատ փող ունենամ, որ գարեջուր շատ առնեմ եւ դուք բարգավաճ, օրինակ ասենք ենթադրեք գյուղատնտեսության մեջ ինձ թվում է, որ տվյալ դեպքում պետք է ինքը խթանի կոնկրետ տվյալ այդ պահանջարկված առաջարկը, նորից եմ ասում, այսինքն պետությունը, եթե ինքը ցանկանում է, որ գյուղատնտեսությունը խթանի, ինքը գյուղացում պետք է փողը տա, ինքը չպետք է տա, կներեք, դիզ վարելենութի որոշակի կոմպենսացնի վարկային տոկոսներ, ասի ենթադրենք, եթե մենք ունենք ծորենի արդադրության խթին, ծորեն արդադրելու համար է սուբսիդիա պետք է, պետք չի նոր հեծանիվ հայտնագործել, եւ վերջո վերջո, եթե ես ունեմ սոցիալական խմբեր հետ կապ, այդ պահանջարկը պետք է ես խթանեմ, այսինքն ոչ թե այն առաջարկը, որ արդադրողի մոտը գնա, որտե՞ղ դուք եք որոշողը, չէ՞ գարեջուրը խմեք, ես չպտի որոշեմ, դու կարող գարեջուր կխմեք, դե ջուր կխմեք, եթե դու այդ խնդիրը դուք ունեք, ես ձեզի պետք է տամ այդ գումարը, եթե սոցիալական խնդիր ունեմ, ձեզ պետք է այս բնականաբար տամ, որ դուք որոշեք, գարեջուր կխմեք, դե սա կխմեք, իսկ գյուղատնտեսության մեջ, եթե դու խնդիր ունեմ, որ լոլիկի արդադրությունը ավելացնեմ, այ լոլիկ արդադրողին սուբսիդիա պետք է տամ, ասեմ, որ դու արդադրի վերջնական արդյունքով, հիմա դրա համար դու պարարտանյութ կառնես, դիզ վառելնելնիթով դու դա գրանցես, ձեռքով կփորես, դու քո խնդիրն է, արդադրեցիր 10 տոննա, 10 տոննային համարժեք սա եմ տալու, սա եմ տալիս, եւ շատ կարեւոր ունակ, ասենք մեկ հանգամանք, որը ցավոք սրտի մեր երկրում, չգիտես ինչի՞ս պատճառներով մենք չենք կարողանում երկար ժամանակ իրականացնել, դա ֆինանսականի հետ կապված է, գյուղատեսական ապահովագրությունն է, որ չենք ասենք, ասում են գյուղացիները փող չունեն, չեն տա, դե գիտեք ինչ կա, ես մի քանի անգամ ես սա մի գյուղացիների հետ չի կապված, միայն նաև ֆինանսական կառույցների հետ կապված խնդիրն է, որոնք որ պետք է պարտավորեն մեր մոտ, պետք է այդ, եթե գյուղացին փող տալու խնդիրը չի, գյուղացին իր հողով կարող է երաշխավոր կանգնել դրա հետ կապված, վերջիվերջո ինքը ապահովագրի հետ ամբողջը մեխանիզմներ բազում կա, միայն ինչ որ գյուղացին ինքը պետք է փող տա եւ ինքը ապահովագրական բանով անի, ինքը եթե իր հողային գույքային արժեքը նույն ձևին կայսրադրությամբ որոշակի արժեքային համակարգով մենք կարողանանք բարձրացնել, հավատացեք, որ ինձ օրինակ ասենք Եվրոպայում հող գտնվող հողը շատ ավելի թանկարժեք, քան Հայաստանը, բայց նույն հողն է, վերկատվությամբ էլ կարող է նույնը լինի, կամ նույն ձևի, այսինքն Արարատյան դաշտավայր եւ սահմանամերձ գոտիները, որտեղ ասենք կրակում է, այստեղ մեխանիզմները, գործոնները շատ կան, սա գործընթաց է, որտեղ նախանշում է կառավարությունն, ասում է ես ճանապարհով եմ գնալու, ինչ ասենք չէ,
բանկային տոկոսի վերաբերյալ մասնավորապես գյուղացիների, հա, ես մի քանի անգամ լսել եմ ձեր ընդդիմադիր գործընկերներից, ասում է կառավարությունը գալ վերցնում է տոկոսով փող արտասահմանից 0.70 քանիսով, իսկ գյուղացիների վրա 18% դնում է գյուղացիների վրա։ Մի հատ խնդրում եմ բացատրեք այդ ֆենոմենը։ Այդ ֆենոմենը թե ֆենոմեն չկա։ Ես էլ եմ ասում, գյուղապետությունը գյուղացիական տնտեսությունների համար դրսից վերցրած գումարները 6-7% ցավել չկա, դրանք առևտրային բանկերի կողմից տրամադրող տոկոսադրույքն է, որը շատ եւ շատ կներեք նույն ձեւի շատ հարցադրումներ ունեմ։ Բայց հիմա կառավարությունն ինչ է ասում, եթե ասում է, եթե կենտրոնական բանկի միջոցով կամ այդ առևտրային բանկերի իրենց սեփական ռեսուրսները կամ այն ռեսուրսները, որոնք որ ներ են գրավել 6-8% տվել ենք մենք այսօր գյուղացուն 10%-ով, կառավարությունը այդ տոկոսների տոկոսադրույքների հետ կապված ասում ես 4% ես ինձ սուբսիդավորում եմ, թեկուզ տեսեք, սա ժամանակային լուծում է իմ խորին համոզում, սա միջանկյալ լուծում է, այսօր դուք վարկ եք վերցրել, ունեք 10%-անոց վարկ, կառավարությունն ասում է, քանի որ սա համատարած բնույթ է կրում, ես նրա վարկի 4%-ը ես եմ փոխածում, այսինքն 6%-ն եմ մնում, բայց երկարաժամկետ առումով կառավարության նախագահի ասած ասում է ես ոչ թե ինգյուղացում որ վարկ է վերցրես նրա պետք է ես ֆինանսավորեմ, այլ ես պետք է ասեմ այս ապրանքատեսակը մենք ունենք ծորենի խնդիր, ասում է ծորենն եմ ես սուբսիդավորում, գյուղացու արդադրանքն եմ սուբսիդավորում, այնպես չի որ ասենք դու վարկ վերցրեցիր կամ դիզվարելեն ուտն ենք մենք սուբսիդավորում, լավ ավելի մեխանիզմ է սա, դիտիք կա հատվածային լուծումներ են, բայց այդ հատվածային լուծումներն էլ չէ լուծում են, եթե 6%-ով համատարած գյուղացական տնտեսությունների մեծամասնությունը վարկի տակ է, եթե հիմա 4%-ով ինքը սուբսիդավորում է, ասում է 4%-ը ես վերցնում եմ, ես ձեր հետ համամտ եմ որ այստեղ բանկերի բանկերն են շահում ավելի շատ տվյալ պարագայում, որ վերցնեն երաշխավորված 4%-ը ստանում են, բայց սա ասում է սա միջանկյալ քայլ է, վերջի վերջո այդ պարկը գյուղացու վրա է, այդ բանի վրա չի, այսինքն գյուղ ասում է այդ 4%-ը ես հիմա կտամ դու վարկը տար տուր, բայց հաջորդ տարիների իմ տեսլականը, իմ մտածողության ձևը, իմ ասածս նրա մեջ է կայանում, որ ես պետք է ֆինանսավորեմ քո ապրանքը, սուբսիդատամ քո ապրանքի վրա, որտեղ դու կարող ես վարկը վերցնես, կներես հիմա դես վերցրել, դու ոչ մի բան չես արել, իսկ մենք էլ վարկը վերցրելա մթերք հաստացել, հիմա մթերքը չի կարողացել, հիմա դես մթերքը մի կարևոր խնդիր է, որտեղ մենք նախանշեցինք գյուղացու հետ կապված, շատ լուրջ խնդրեմ է սա, պարոն Աբրամյան, ես կուզեի որ սա անպայման հստակ ամրագրվի, գյուղացու մուտքը շուկա, հավատացեք ինձ, որ սա լրջագույն խնդիրներից մեծն է, մեծածախ շուկա մի անգամ ասացինք չստեղծեցինք, այսինքն այս մասը պետք է մաքրվի, որտեղ նաև դա նույն պարոն Բաքրատյանը մյուսներն ու ձևի առաջարկեցին, մարդը արդադրում է, չարչարվում է, աճեցնում է այդ վարունգը, պամիդորը, խաղողը ցանկացած, հետագայում այն իրացնելու համար միայն խաղողի մասին չի, եթե ինքը չի կարողանում այստեղ շուկա մնալ, միջնորդ ավելի շատ է աշխատում, որ այստեղ նստած այսպես ասած մի բան է անում, վերում է 100 դրամով ինքն է տալիս, 100 դրամով միջնորդն է առնում, 400 դրամով ինքը խանութին է հանձնում, այսինքն դուրս եկավ գյուղացին, որ այդքան ինքը շատ շահագրգռված էր, ինքը ստացավ 100 դրամ, միջնորդ տղեն ավելի շատ, այսինքն այստեղ այդ ամենը պիտի գա քաղաք վաճառը, ինչ պիտի անի գյուղացին, չէ գյուղացին, չէ, գիտեք ինչ կա, համենայն դեպս արդադրողը պետք է ավելի շատ ստանա, քան ստե միջնորդը, համաձայնեք թե համաձայն, համաձայն եմ, ինչպես, այսինքն մեխանիզմների հետ կապված տեղական կոոպերացիայի ստեղծումը, միասնական ասում ենք ավելացված արժեքի հարկի ձևավորումը տեղական փոքր տնտեսություններին, որոնք մենք մեխանիզմերով պետական ստեղծված երաշխիքային մեխանիզմներ, որպեսզի այնտեղից կենտրոնացված կարողանան եւ այդ հասույթը ստանա համենայնդեպս իրենց ստեղծած կոոպերացիայի միջոցով, ոչ թե համայնքների, ոչ թե համայնքների խոշորացումը չկտրի, հողակտորների մեծացման, այլ ստեղծում են կազմակերպություն, որ այդ կազմակերպությունը փայտիրականով իրանքենանում, իրենց ապրանքը տալիս են եւ սրանք այստեղ գալիս են, ավելացված արժեքը ձևավորում է այստեղ։ Իսկ շինարարության, հա, վարկավորումը եւ այլն, եւ այլն, հիշում եք, հա, տարվա վերջի, անցած տարվա վերջի այդ վեճը, փուչիկ էր, փուչիկ չէր, պայթեց, չպայթեց եւ այլ եւ այլ, հիմա ինչպես, ինչ որ բաներ կան ծրագրում, որոնք աշխուրացնելու են այս շինարարությունը, շինարարության հետ կապված խնդիրը պետք է ես լինեմ, դա պետք է գործի զուտ առաջարկի եւ պահանջարկի, այն ժամանակահատվածում խնդիրը շատ այլ էր, կար տնտեսական լուրջ, կար լուրջ պահանջարկ, կար համենդեպս այդ ոլորտում եւ այդ ոլորտում ունենք մենք որոշակի նաեւ այսպես ասած հարկային շատ հեշտ ռեժիմ, եւ մարդիկ իրենց գումարները ներդրեցին եւ այդ գումարներով նաեւ ապահովեցին երկրորդ տնտեսականը, այսօրվա դրությամբ այդ շինարարության այդ պահանջարկի չափը դեռ այդքան չկա,
եւ շինարարության հետ կապված, այսինքն ինչի համար ես շինարարություն, այսինքն լայնածավալ շինարարություններ մասնավորապես, եթե խոսքը վերաբերում է բնակարանային շինարարության, եթե մենք ասում ենք արդագաղթ կա, այսինքն դատարկ բնակարան կա, ինչի համար պետք է պետությունը գներ ինչ-որ վարկ վերցնի եւ այդ վարկով տա ինչ-որ շինարարին, ինչ-որ կառավար սարքել, ուրիշ խնդիր է։ Երբ որ ես ասում եմ, գիտես կա երիտասարդ մասնակիցը, որ աշխատում է կամ երիտասարդ ընտանիքը, որ աշխատում է, որը որ ստանում է 100,000 դրամ աշխատավարձ, նրան ես հնարավորություն եմ տալիս այժմ վարկային պետությունը ստեղծի երիտասարդ ընտանիքների ձևավորմանը խթանի, բայց եթե որպես զուտ ինքնանպատակ որ դնենք մենք ինչ-որ մեկին կարծենք, որ ինքը շինարարություն իրականացնի երիտասարդ շինություն կավլից է, մի քանի ձեր գործընկերներ ասացին այ մինչև Տիգրան Սարգսյանի կառավարությանը գնահատական չտանք, առաջ չեն գնա, ոնց որ ինչ-որ մեկի սիրտը պիտի հովանա դրանով, թե ինչ-որ մեկի վրեժխնդրությունը պիտի, ինչի համար է պետք հիմա քննարկել, թե ինչ սխալներ է արել նախորդ կառավարությունը։ Մեր քաղաքական թիմը ամենայն դեպս ավելի շատ խնդիր ունի իրականացնելու այդ ծրագրերը։ Տիգրան Սարգսյանը մեր քաղաքական թիմին է եղել են բաստողներ, ինքն չեն վերցնում, որ շատ են ասում, թե պարոն Տիգրան Սարգսյան ինչի հրաժարական տվեց։ Իսկ ինչի չեն կարողանում պատկերացնել, որ ենթադրենք պարոն Տիգրան Սարգսյանը հենց մտածել է, որ իր այսպես ասած բարեփոխումների եւ իր լավագույն ամենից բարեփոխումներ ցանկություն բարեփոխումներ իրականացնող ցանկություն ունեցող կառավարություններ, որտեղ այդ բարեփոխումների հիմնական ծրագրերի մեջ դրվում է։ Դեմ այդ բարեփոխումներից մեկը կենսաթոշակային բարեփոխումները գնաց, դեմ առավ սահմանադրական, սահմանադրական դատարանը ճանաչեց եւ ինչի՞ չեն գտնում, որ բարոյական բարձր արժեքների հետ կապված կամ քաղաքական պատասխանատվություն ցելով մարդ ասա, որ քանի որ ին բարեփոխումները այս ընթացքով է գնում, ես հրաժարական եմ տալիս։ Համենից թույլ տանք թող Տիգրան Սարգսյանը ժամանակի ընթացքում ինքը հայտարարի, թե ինչի է հատվել հրաժարական։ Եվ հիմա խնդիր կա գնահատական տալու նախորդ կառավարությանը կամ նախորդ կառավարությունը այս 22 տարվա չի։ Օրնաբրեմեն։ Դա մեր գործելավոճը չի, այնպես որ մենք եղած իրավիճակից հետադարձի համար պետք է մենք գնենք ինչ կա դասեր քաղել։ Մեր խնդիր այսօրվա դրությամբ ղեր խնդիրը նորից եմ ասում Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Ես այսօր եմ ասել ցավոք սրտի, ինչի համար են դուրս գնում։ Այդ որ գնում են Ռուսաստան աշխատելու, պարոն Աբրամյան, այսօր նույն ձև եստակ ասեց։ Այնպես չի, որ Ռուսաստանում հենա մանանա է թափած։ Այնպես չի, որ Ռուսաստանում կրիմինալական իրավիճակը լավ է։ Այնպես չի, որ Ռուսաստանում իրենց ցանկացած պարագայում չեն ասում, որ դու Ռուսաստանի քաղաքացի չես։ Այնպես չի, որ դրամաշորթում չկա, այնպես չկա, որ ռեկետը պակասե չէ։ Մի խնդիր կա, ավելի շատ աշխատելու համար, ճիշտ է։ Գումարի խնդիրն է, ուրիշ որևէ այլ խնդիր չկա։ Ոչ այնց այլ մկրտումներով են գնում, ոչ այնց չգնեն որևէ բանով են գնում, պարզապես միշտ օտարի տարբերակով զգացողությամբ։ Այդ գնացողները բոլորը միլիարդատեր չեն դառնում, հազարից մեկը կարող է, այսինքն փոքր ծառայություն սպասարկման ոլորտներ։ Դե հիմա եթե ստեղծեք պայմանը, ստեղծեք դրա հետ կապված, այնպես անենք, որ այստեղ բոլորի մոտ կա հնարավորություն ունենք, ազատենք այդ մարդկանց, այդ տանկ այդպես ասած հնարավորություն, ինքը 5 անգամ որ աշխատի, 5 անգամ պակասի չկնք, այստեղ կմնա։ Դրա համար նաև պետք է, որ միայն տեղ եղած միջոցները քիչ են, արտաքին ներդրումներ են պետք։ Այս երկրի ունեցած պոտենցիալը մեր ամբողջ ազգային բնակչության կամ այդ միլիարդատերերի օլիգարխների գումարածը, դրսի մի օլիգարխը կարող է քեզ 1/5 ունեցվածն էլ չլինի։ Մենք ասում ենք, ամբողջ հայությունը տիրապետում է 300 միլիարդ դոլարից ավել ապրանք։ Եթե մենք ստեղ կարողանանք ֆոնդերով ստեղծելով, պետական երաշխիքներով այդ գումարներից եթե կարողանանք 1% էլ բերենք, դա մեր պետական բյուջեի չափն է։ Վերջին հարցը մի րոպեում, դուք նաև գազի հանձնաժողովի նախագահն եք, ի՞նչ է կարել եւ ի՞նչ եք պատրաստվում անել։ Ինչ հնարավոր է, որը որ լույս կսփռի եւ այն բոլոր հարցադրումներին, որ մենք հնարավորության պարագայում կարող ենք տալ, դա պետք է մենք անենք։ Միանշանակ ասում եմ եւ պատրաստ եմ ասած ցանկացած թղթից վրա ստորագրել։ Ահա ուրեմն հավասար թվականակով կա դիմադիր եւ ընդդիմադիր, ոչ թե դիմադիր, կա իշխանական եւ ոչ իշխանական, երեք էլ մենք որոշում կայացրինք։ Բաժանված են 4 խմբի։ 4 խմբը մշակել են 89 հարցեր, որոնք որ հետաքրքրությունը ներկայացել։ Ներգրավել են 2 փորձագետ։ Իմիջիայլոց փորձագետները ներ են գրավել ոչ իշխանական թևի կողմից ներկայացրած առաջարկների հիման վրա, իսկ իշխանական թևի ներկայացուները չեն առաջարկել, առաջարկել են ՀԱԿ եւ այլ ընտրանքը, առաջարկել են, մենք ընդունել ենք գործի։ Ասում ենք հարցաշարի թվականակը նույն ձևի բաց է, այսինքն կարող են նոր հարցեր առաջ գալ, այսինքն ներտրանան ինչի մրցույթով չեք իրականացնում, կամ այդ գումարը ինչի քնարժեքի մեջ չի մտած, կամ ինչպես եղավ, որ 189 դարձավ 391, խնդրում եմ սանտիմետր սանտիմետր։ Այո, այո, ինձ է դա։ Բոլորը, սա բոլորը միանշանակ։ Ուրեմն
հաստատիղներից այդ 89-ը հարցերից եկել են պատասխանները առայժմս միայն ծավալներով տեխնիկական 590 քանի էջ միայն առայժմս քեսից ավելին այսինքն դրանք պետք է վերամշակվի որովհետև եթե գազի հանձնաժողովը ինքը պետք է հիմնականում այդ հարցին պատասխան տա որովհետև շատ պատասխանատու տեղ է մենք կարող ենք սրբագրել մենք կարող ենք հստականենք ուստի չկա այնտեղ Այլընտրանք չկա այնտեղ, կա այնտեղ հանձնաժողովի անդամներ, չկա իշխանական եւ ոչ իշխանական։ Հարցադրումները բացահայտ քննարկում են, բաց ամբողջապես լինում է քննարկումները 4-ը հանձնաժողով, որոնք որ ստեղծվել են ենթ հանձնաժողովներ, որոնք որ ստեղծել են, որոնք որ աշխատում են։ Մեկը մյուսի հետ աշխատելու որևէ մեկ համանապատակում չկա, այսինքն առանձնացրել ենք որ լինեն պատասխանատուներ, բայց այնպես չի որ դես առաջի ես 4-րդ խմբի անդամ եմ հանդես գալիս։ Այնպես չի որ ես առաջի խմբի անդամներին չեմ կարող մասնակցել, չեմ կարող հարցադրումներ գրել, չեմ կարող ներկայացնել։ Պարզապես որպես լինի պատասխանատուր։ Շատ տիտանական լայնածավալ աշխատանք։ Հիմա արդյունքները երբ կլինեն, թե՞ չէ։ Արդյունքները նախնական ասել ջերում են, քնածնում են, եսիմին։ Եկ մենք նախնական հայտարարությամբ հանդես կգանք այս հաջորդ նստաշրջանի վերջին հայտարարություն, այսպես կս հայտարարություն կներկայացնենք, փոքրիկ բան կներկայացնենք։ Դրանից հետո, եթե ազգային ժողովը որ կգտնի, դուք պատկերացնու՞մ եք 590 էջ թուղթ որտեղ մանրամասը նախագծեր, ներդրումների մեխանիզմները, ամեն միտեղ բացատրություն, ամեն միտեղ պայմանագրեր, շատ դեպքերում նաև հղումներ է կատարված, որտեղ կա 800-900 էջով, ասենք, ենթադրենք տեխնիկական կանոնակարգեր։ Օրինակ, ջերմատվության հարցը ձեզ համար հետաքրքիր չի։ Ինչպես է, շատ հետաքրքիր։ Ինչպես է լինում, որ խողովակի միծերից գնում է բարձր ջերմատվության, մյուսը ցածր ջերմատվության։ Ինչպես է լինում վերահաշվարկներ ա տեղի ունենում։ Այսինքն հարցադրումներ ես ձեզ ասեցի, այնպես որ այստեղ լայնածավալ է եւ իմ խորին համաձայն, թե ազգային ժողովը նպատակարմար կգտնի բոլորով միասին ասեմ, որ դուք պետք է շարունակեք, մենք կշարունակենք, եթե եթե ազգային ժողովը ասի, որ այս կանով կանգնեք, ինչ են կարի հավասար։ Որպեսի մենք զերծ մնանք ցանկացած որևէ մեկ, թե իշխանական, թե ոչ իշխանական, թե որ ցա դանենք քաղաքական շարքումների դաշտ, որ հավասարազոր բերենք ներկայացնենք բոլորի դատին եւ այդ դատի պարագայում ասենք որ ազգային ժողով խնդրում եմ կայացրեք ձեր որոշումը։ Շնորհակալություն պարոն Այվազյան, սիրելի բարեկամներ, այսքանով ավարտում ենք մեր հաղորդումը։ Իմ զրուցակիցն էր ազգային ժողովի պատգամավոր Վարդան Այվազյանը, մենք հանդիպենք մյուս շաբաթ։ Սեսիոն։